And it has been already announced by EU that there will be a new meeting between Armenian Prime Minister. Եվրոպական խորհրդի կողմից հայտարարվել է, որ խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ Ադրբեջանի նախագահի եւ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի միջև նոր հանդիպում կկայանա։ Հուսով եմ այդ հանդիպումն արդյունավետ կլինի։ Արդեն մի քանի հանդիպում է կայացել, մենք պետք է շարժվենք դեպի Ադրբեջանի Հայաստանի միջև խաղաղ պայմանագրի ստորագրում։ Հնարավորինս կարճ ժամկետներում ստորագրենք այդ փաստաթուղթը։ Ադրբեջանը ներկայացրել է այդ պայմանագրի հիմնական սկզբունքները։ Հակամարտությունն արդեն կարգավորված է, Ադրբեջանն ինքն է դա արել, եւ այժմ Բաքվի եւ Երևանի միջև հարաբերությունները կարգավորելու ժամանակն է։ Մենք որոշակի ուղերձներ ենք ստանում Հայաստանի պաշտոնական անձանցից։ Ինչպես ինձ վերջերս հայտնել են, այդ ուղերձներից մեկն այն է, որ նրանք ընդունելի են համարում մեր առաջարկները։ Դա շատ լավ նորություն է, եւ ես հուսով եմ, որ այդ հարցում հստակություն կլինի Բրյուսելյան հանդիպմանը։ This is a very good news, and I hope that during the meeting in Brussels there'll be more clarification about that. And those five principles which we submitted, actually they reflect the international law norms. Մեր ներկայացրած 5 սկզբունքներն արտացոլում են միջազգային իրավունքի նորմերը։ Ինչպես ասում են, մենք հեծանիվ չենք հայտնագործում։ Այդ սկզբունքները ցանկացած երկրների միջև միջպետական հարաբերությունների հիմքն են։ Մեր սկզբունքներից են տարածքային ամբողջականության եւ միջազգային սահմանների անխախտելիության փոխադարձ ճանաչումը, այնուհետև սահմանազատումը։ Կարծում եմ, որ այդ հիմքի վրա Կովկասում խաղաղություն կհաստատվի, մենք դա ուզում ենք։ To the Caucasus, and we want that